አመንደኩም ተቆም እናገራኩ ሊሊያ ባደስ ጋተልከስ ሂማላቨም ኒላይን ድናይድ ይስ ኸዋኑት ባታጻ ሻት ጌዳ የሬዎች ፈትከ ውጠይ ፓርኪ ሃንጊስት ፓርኪ ባደስ ሂማላቨም ፓርኪ ሃንጊስት ፓርኪ ሊሊያ አጭሽ ተማሶ ሻት ላቨም የሲማይንስኩ ስፓሲር ምንጭን ሹመት ቻፐል Kesis kapes lava miskum. Ճնշումդ բարձր է։ Բայց ես ինձ լավ եմ զգում։ Հա, իհարկե լավ ես զգում, վատանում ես, ընկնում ես, այդ նրանից է որ լավ ես։ Լիլա, ճնշումդ բարձր է, ես ինչ անեմ։ Ոչ մի բան պետք չի։ Սպասիր, ես հիմա կգամ։ Խնդրում եմ, Տիգրանին չզանգեք, լավ։ Ախր այ Լիլա, բա որ հանկարծ ավելի վատանաս, ես ինչ կանեմ։ Ի՞նչ է, ես չեմ վատանա, համ էլ եթե վատանամ, ես սկզգամ ու ինքս կզանգեմ իրան, լավ։ Լավ։ Խնդրում եմ, Տիգրանին չասեք, որ վատացել եմ, խնդրում եմ։ Լավ։ Դու պարկի, հա։ Ես մաղջիկ, ոնց ես? Լավ եմ, իսկ դու լավ ես? Հա, ես լավ եմ։ Պապ, ուզում եմ խոսեմ քեզ հետ։ Ինչ է եղել? Կասեմ, բայց… Ինչ եղել Արևիկ? Մամա, ինչ ասես, որ ասել եմ քեզ։ Չէ, չեմ ասի, բայց արդեն սկսում անհանգստանալ, ինչ որ բան եղել, հա? Ես քեզ չէի ասում, բայց ինչ հետ եմ եկել, այստեղ վիճակը այդքան էլ լավ չի։ Սպասիր, ինչ իմաստով լավ չի։ Մաման… Արևի, մամային ինչ է եղել։ Բաժանվում է։ Պապ, լսում ես։ Ահա, լսում եմ։ Եկա ու հասկացա, որ ինչ-որ բան է եղել, իսկ հիմա… Ինչ։ Այսօր մաման ասաց, որ բաժանվում է։ Կներես Շտապա։ Ասա ինչ կա։ Վլադիմիր Պարոնյանն է եկել։ Եկել։ Հա, ներքևում է քեզ սպասում։ Լավ, ասա թող գա։ Արևիկ, Արևիկ, խնդրում եմ նորից ասա, ինչ է կատարվում, ինչ է եղել։ Ես ու։ Հմի, չեմ հասկանում, դու ամեն անգամ պտի հարցնես ինձ, ես ուր եմ գնում, հա։ Ես էլ գամ քեզ տեղյակ պահեմ։ Չէ, ես սուղակի ես բան… Ես քեզ հարց եմ տալի, մի վարկյան։ Դու ես ինձ միշտ հետևում ընդենց։ Ես? Հա, դու… Բայց ինչ ես հետս տանց խոսում։ Ուրեմ լսի, կակրազ այն օրը չհասցրի ասեմ, հիմա կասեմ։ Դու կարաս մի բան հասկանաս, որ դու ընդամենը մեր դասարանի Աննան ես, այդքան բան, որ ուղակի մենք գնացել ենք իրար հետ կաֆե։ Կարող է լուրջ ես ընդունեմ։ Հայկ… Ինձ սպասում են, ես գնացի։
Спасибо.